հուսամ նաև Մայր Հայաստանը կպատասխանի այն հարցին, թե արդյոք իրենք կողմ են միութենական պետության Հայաստանի միացումը, որովհետև դուք անընդհատ Գյումրիից եք խոսում, բայց հարցեր կան, որ մենք էլ ունենք ստեղ այս ամբիոնից ձեզ տալու։ Ֆրակցիաների անունից հերթագրում։ Անի Խաչատրյան։ Նախ, պարոն Թորոսյան, կարծես թե այսօր ոչ միայն պարոն Թորոսյանը, փողկապը այսօր տենց օրակարգային ելույթների հարց էր դառել ու փողկապը լրջացնում է այս դահլիճը։ Այո, փողկապը լրջացնում է այս դահլիճը եւ հետեւաբար թե այս պահին փոխքաղաքապետը, որը նստած է բոլորիդ դիմաց, եւ թե քաղաքապետը կրում են փողկապ, ի տարբերություն ձեր սուպերհերոսի, որը ոչ մի ավագանու նիստին Հայկ Մարությանը չի կրել փողկապ։ Հետեւաբար անցած գումարման ավագանին այ այդքան անլուրջ էր։ Ինչ վերաբերվում է քիչ առաջ այստեղ մեկի ունեցած ոռնոցին, ասեմ, որ այո, Եվրաքվեն գնալու է ու Հայաստանի Հանրապետությունը ձեր թևավորի, որին անցած նիստին, որին տվեցինք ամբիոն, Մի անցած նիստին, անցած նիստին, անցած նիստին դահլիճը լքելու մասին։ Այո, մենք դահլիճը լքեցինք։ Պարոն Հայկ, Մայր Հայաստան խմբակցության անդամներ, լռեք, ելույթ ա ունենում։ Այո, անցած նիստին դահլիճը լքեցինք, որովհետև դահլիճում կար մարդ, ով ամբիոնում խոսելու երազանքով եկել էր, մենք թողեցինք այդ ամբիոնը ձեզ, որ տենց դուք ինքներդ ձեզ խոսեք, ինքներդ ձեզ պատասխանեք, ինքներդ ձեզ անեք, ինչը եւ արեցիք դուք։ Ինչ վերաբերվում է ձեր արտահայտություններին ու Գյումրին, Գյումրին ցույց կտա, ավելի ճիշտ Հայաստանի Հանրապետությունը ցույց կտա ձեզ իրանց տեղը, ցույց կտա քեզ, եւ դուք, պարոն Սուքիասյան, շատ կուզեմ հասկանալ, վերջը որ մանուկն եք, այն 1000 ճամբար փոխած, 1000 քաղաքական դռան դեմը չոքած։